սիրելի լրագրողներ, ձեր ուշադրության համար, ես կուզեի երկու թեմայի շուրջ խոսել, ուրեմն կապված այս ընթացքում լրատվամիջոցների հետ կատարվող պրոցեսներից. Մեկը, որ աչքովս ընկավ մի տեղեկատվություն, որ հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի ղեկավարը բողոքել է ինչ-որ դիտորդական առաքելության, թե մանիպուլյացիան է շատ, ուրեմն այդ ատելության խոսքն է շատ. Ես ուղղակի ուզեմ հիշեցնեմ, որ դեռևս պաշտոնական քարոզարշավը սկսելուց առաջ մենք դիմել էինք իրեն խնդրանքով հարցազրույց տալու, որպեսզի նա ներկայացնի խաղի կանոնները, թե մասնավոր և թե պետական հեռուստաընկերության համար. Փաստորեն, այսպես ասած, բյուրոկրատական քաշքշուկի մեջ ենք, նա ասես, որ պետք է ձևաթուղթ ներկայացնենք պաշտոնական հարցման, ձևաթուղթը ներկայացրեցինք, անցել են բոլոր ժամկետները և այդ ձևաթղթի պատասխան չկա, այսինքն եթե ուրեմն խոսքը գնում է այն մասին, թե ինչու նա բողոքել է լծակներից, թե լծակներ չկան, ամենապարզ լծակը դա է, դոք ներկայացրեք ինչ կարելի անել, ինչ չի կարելի անել, որովհետև ամեն ինչ չի, որ կարգավորում է օրենքով, և ենք այս ընթացքում դրան ականատես եղանք։ Ավելին, բառացիորեն երկու ամիս առաջ, ուրեմն հեռարձակման լիցենզիա ստացած մի հեռուստաալիք, այսօր զբաղված է բացառապես ատելության խոսք տարածելով, բացառապես, ուրեմն մի, բացառապես ասենք, բայց մեծավ մասապ, ուրեմն Նիկոլ Փաշինյանի քարոզարշավով, հա, և ուրեմն թող իրենց լծակների մասին մտածեին այն ժամանակ, երբ որ լավ իմանալով, թե ում են տալիս լիցենզիա, այն ամենայնիվ դրամադրեցին։ Free News-ի մասինը խոսքը։ Եվ երկրորդ հարցը, ինչի մասին ուզում եմ խոսեմ, այսինքն որևոր երկրորդը չի, որևոր ամենակարևորն է, այս ընթացքում լրագրողների նկատմամբ ճնշումների, լրագրողների նկատմամբ բռնարարքների, լրագրողների աշխատանքը խոչընդոտելու բազմաթիվ դեպքերի մասին։ Գիտեք, արդեն, չգիտեմ, ամենահետաքրքիրը, ամենաեական առանձնահատկությունը այն է, որ լրագրողների աշխատանքին խոչընդոտում են բացառապես քաղաքացիական պայմանագրի, ուրեմն, միտինգները լուսաբանելու ժամանակ, բացառապես իշխանական կուսակցության աջակիցները, բացառապես անգամ բարձրաստիճան պաշտոնյաները, և հիմա փաստորեն պարզվեց, որ օրինակ շրջաններից մեկում մեր գործընկերոջ աշխատանքին խոչընդոտել են Երևանից բերված կրիմինալ անցյալ ունեցող ինչ-որ մարդիկ, հա, պաստորեն իրենց հետ ման են տալիս կրիմինալներ, որպեսի նրանք խոչընդոտել լրագրողների աշխատանքը։ Ես նույնիսկ մի բանի վրա ուզում ձեր ուշադրությունը հրավիրել, որ մենք տեսանք կադրեր, որ լրագրողների աշխատանքին խոչընդոտում են, տեսանք միկրոֆոններ, հա, այսինքն պարզ էր, թե դա որ լրատվամիջոցներն են, հետո իրենց ոչ չտեսանք, ուրեմն որևէ բողոք դրա վերաբերյալ, և հիմա ես չեմ ուզում իրենց անունները տամ, ինչի՞, չեմ ուզում տամ անունները այն պատճառով, որտեղ իրենց կողմից բողոք չի, ինչը ակնհայտորեն անց աշխատանքին խոչընդոտում են։ Ինչի, այդ հարցի պատասխանը փաստորեն երեք ԹՏՄ-ի լրագրող Անի Գևորգյանը տվեց իր ասուլիսի ժամանակ, ասեց, որ ինքը վախենում է, ինքը արդեն վախենում է իր մասնագիտական պարտականությունները կատարել։ Փաստորեն այս լրագրողները նույնպես ում աշխատանքը որ խոչընդոտել են, նույնպես վախենում են իրենց անունները հրապարակել, բողոքել իշխանության ներկայացուցիչներից, իշխանության աջակիցներից, որ սպառնում են, որ իրենց հրում են, չգիտեմ, չեն թողնում աշխատեն։ Ես ուրեմն ուզում եմ ասեմ, որ իշխանության ներկայացուցիչներին տեղեկացնեմ, որ կյանքը ընտրություններով չի ավարտվում, և ընտրություններից հետո ուրեմն դեռ իրենք լրջորեն թե բարոյական, թե քրեական, իդեպ դրա վերաբերյալ ուրեմն իմ գործընկեր Անայ Սարգսյանը կներկայացնի, թե ինչպիսի քրեական պատիժներ նախատեսում։ Եվ ամենակարևորը, նրանք պետք է միասնական պատասխան տան, նրանք պետք է պատասխան տան լրագրողական միասնական համայնքի առաջ։ Ես կարծում եմ, որ անկախ ընտրությունների արդյունքից իրենց վիճակը լավ չի լինելու, չի կարելի, լրագրողներին ձեռքի տվեք։ Ավելին ասեմ, դեռ երկու օր կա ուրեմն ընտրությունների լուսաբանման, հա, այսօր և ըստ էության կիրակի օրը, ընտրությունների օրը։ Ես կոչ եմ անում զերծ մնալ լրագրողների համար։